Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են, մեր կողմից սիրված դերասաններն էլ շարունակում են մարմնավորել մեզ արդեն հայտնի դրական ու բացասական կերպարները։ Հեռուստադիտողներն անհամբերությամբ սպասում են հետագա սերիալներին տեսնելու, թե ինչ է կատարվելու Անգելինայի հետ, քանի որ նա մեծ քանակությամբ դեղեր է խմում, որպեսզի վերջ տա իր կյանքին։ Արդյոք իսկապես նա վերջ է տալիս իր կյանքին, թե ոչ, ցույց կտա ժամանակը, նշենք, որ հաջորդ մեր տեսանյութերից մեկում պատմելու ենք, թե ինչ է տեղի ունենալու, այնպես որ միացեք մեր ալիքին, որպեսզի բաց չթողնեք ամենաթարմ տեսանյութերը և իհարկե ամենահետաքրքիր գաղտնիքներն առաջինը տեսնելու ու տեղեկանալու համար։ Հեռուստասերիալում հետաքրքիր զարգացումներ են, ինչպես պարզ դարձավ, Սեմը որոշեց, որ Բագրատի դեմ դուրս գա ու կրակեց նրա ոտքին ինչպես միշտ, Սեմը վրիպեց, այդ պատճառով հայտնվեց բանտում, Բագրատի կյանքին էլ ոչինչ չի սպառնում, նա դուրս է գալու ու շարունակելու է իր չարագործությունները, այժմ Մերին է միայնակ մնացել ու փորձում է ամեն ինչ անել եղբորն օգնելու համար։ Այդ ընթացքում բոլորի կյանքն իսկական դժոխքի է վերածվել, երբ Աննան հայտնվում է Բագրատի մոտ, բնականաբար Լիլիթը վախ ունի, որ Աննան ու Սոսը կհանդիպեն։ Լիլիթը շատ լավ հասկանում է, որ նա Սոսին իր կողքին զոռով է պահում և օրերից մի օր միևնույն է Սոսն ու Աննան հանդիպելու են, իսկ թե ինչ է լինելու դրանից հետո Լիլիթը շատ լավ հասկանում է։ Հենրին ինչպես միշտ ստեց Անգելինային ու հեռացավ, ինչը ցավոտ ու ծանր հետք թողեց Անգելինայի վրա։ Բնականաբար Անգելինան որոշել է իր միջոցով պայքարել իր սիրո դեմ, վերջ տալ իր կյանքին, ինչպես Հենրին էր փորձում, սակայն դա նրան չի հաջողվի և նա կփրկվի, իսկ թե ինչ տեղի կունենա այդ ընթացքում կիմանաք, եթե բաժանորդագրվեք մեր ալիքին ու թողնեք ձեր կարծիքները մեկնաբանություններ դաշտում, չմոռանաք նաև գրել, թե որ կերպարին ու դերասանին եք հավանում այս հեռուստասերիալում և որ կերպարի կամ դերասանի մասին կցանկանայիք ավելին իմանալ։ Ողջույն բոլորին, ուզում եմ շնորհավորել բոլոր նրանց, ում համար դպրոցի զանգն այսօր հնչելու է իսկապես վերջին անգամ։ Այնինչ տանելու եք դպրոցից, այլևս որևէ տեղից չեք տանի, որովհետև դպրոցի հուշերը թերևս ամենագեղեցիկն են, ամենապարզն են, ամենաազնիվն են, որովհետև տարիքային այդ շեմում մենք լրիվ ուրիշ աչքերով ենք նայում այս կյանքին և մեր հայացքը այն ինչ որ մենք ունենք մեր ներսում թույլ չի տալիս մեր կյանքի ներկա բնակը ավելի գորշ գույներով պատկերացնել, բայց կյանքն այդպիսին չէ իրականում, որովհետև մտնում եք նոր կյանքի նոր շրջափուլ և ուզում եմ, որ այդ շրջափուլը լինի լավագույնը, պայծառ, արևոտ, խաղաղ, ներդաշնակ ու առանց պատերազմի ու առանց կորուստի։ Սա թերևս ամենակարևորն է։ Այո, սովորելը, կրթվելը, լավ մասնագետ դառնալը շատ կարևոր է, բայց կարևոր է, թե այդ ամենը որտեղ ես դու իրականացնելու։ Ինչ կերպար կցանկանայի խաղալ ապագայում։ Աստղ ինչ կերպար կցանկանայի խաղալ ապագայում։ Սենց լուրջ կայենք, որ իր վրա ոչինչ բան չեն կասկածում, բայց ինքը շատ ուժեղ մարդասպան է։ Ու վերջում է բացահայտվում, որ ինքը մարդասպան է, բայց էլի մարդիկ չեն հավատում։ Այդ տենց խաղացել է, հա։ Հենց այդ էլ ուզում եմ։ Մի բան գիտեմ, մենք առավել ուժեղ ենք մեր հողում։ Այն էներգիան, որ մենք ստանում ենք մեր հողից, ոչ մի այլ երկրում, ոչ մի զարդարված, գեղեցիկ, փաթեթավորված երկրում մենք չենք կարող դա ստանալ, որովհետև դա մերը չէ, սա է մերը։ Այս քաղաքն է մերը, Հայաստանն է մերը։ Եվ մենք պիտի ձեր օգնությամբ, ձեր թարմ ուժերով, նոր ուժերով մենք պիտի կարողանանք պահել այն ինչ ունենք։ Այնպես որ ձեզ թող Աստված օրհնի ձեր ճանապարհը, թող անփորձանք լինեք դուք, անվտանգ, հեռու բոլոր տեսակի համաճարակներից, հիվանդագին երևույթներից, բոլոր տեսակի չար մարդկանցից եւ կարողանաք հարթել ձեր ճանապարհը ճիշտ, խաղաղ, ողորկ, մաքուր, ազնիվ, արդար։ Սպիտակ։ Միայն քեզ լովեն Կարմիր կենս։ Չշամենա Նա վերստին քեզ սանջե Կլինի այնպիսի մի դեր, որից կհրաժարվեք։
Իհարկե լիքը դերերից կերաշարվեմ, որովհետև ընդհանրապես կապ չունեն արվեստի հետ, սերիալի հետ, գեղարվեստականի, ոչ մի բանի հետ կապ չունեն, իմաստ չեմ գտնում։ Խոսքը նրա մասին չի, որ գովազդ լինի կամ եւ այլն եւ այլն։ Խոսքը այն անիմաստ նկարահանվող սերիալների ու ֆիլմերի մասն է, որը ոչ մի բանի մասին չի խոսում, ընդհանրապես կրիմինալ է ու չես հասկանում ինչի համար, ինչ սովորացրած, ինչ տվեց, ոչ մի բան երևի։ Իրական կյանքում եք սիրում շատ ուտել։ Չէ, ընդհանրապես չեմ ուտում։ Դինոզավրին չկապտեք։ Okay. Մարսում են երեխեքը, բայց շատ սիրում տեղ ենք եկել։ Գնացինք։ Վայ, սա իրանց ձակն է։ Մամա, պապան ձակն է։ Լեբա, այստեղ ձվիկի մեջից դուրս են եկել ձինոյիկները։ Հա, կատենց բար։ Արդ լավ չի լսում ստեյքի։ Գանք։ Ադամ։ Գնացինք։ Շատ սիրուն է։ Մի հատ առավելություն ասեմ դերասանի կյանքից։ Նկարվում ես, որ հաց ես ուտում, սյոմկան պրծնում, հաց ես։ Հետ իրականում անկեղծ շատ հավաքա Գրիլյանի ամեն ինչ ուտես ծուկը, սպանեց։ Սյոմիչնի պերերիվ։ Ամենահամով է, այս։ Շատ եկելի ես